Մենք վերադարձանք, ունես լավ արեցինք, որ վերադարձանք։ Ունենց լավ ենք անելու, հիմա ինչ անելու ենք, մենք չէ իհարկե, մենք չենք անելու բառացիորեն։ Նա է անելու, ով դա շատ լավ է անում։ Այն ինչն է ինչը, նա է անում, ով շատ լավ է անում, մենք չենք անելու, բայց մենք ուրախանում ենք։ Ու նրա անելուց մենք բոլորս ուրախանում ենք ու շատ ենք սպասում նրա անելուն, որ նա գա ու անի։ Ու ինչպես կասեր Արամեն Պետրին, ով է, Անուշն է նա, բարի լույս Անուշ։ Բարի լույս սիրելի գործընկերներ։ Շատ լավ, ձեզ տեսնելով այսպես բնականաբար ես էլ ավելի լավ եմ լինում, այլ ավելի շատ ժպտում։ Ես վստահ եմ նաև հեռուստադիտողները։ Այսօր կանաչ կարմիր հետաքրքիր աղցան ենք պատրաստելու։ Ես եմ Սիլվա Հակոբ։ Աղցան ենք պատրաստում։ Մեր բոլոր բաղադրիչները հիմնականում ունենք նուռ, վարունգ, ավոկադո, համեմ, կիտրոն, ընկույզ եւ տարբեր համեմունքներ կպատրաստենք աղցան, որը կարող են եւ պահքի ժամանակ ուտել եւ առհասարակ։ Նաեւ կարմիր սոխ։ Այո, կարմիր սոխ ունենք, սումախ ունենք հատուկ համեմունք, մեղր եւ կիտրոնի հյութով իհարկե թանձրուկ կպատրաստենք։ Պահքի մեջ գտնվող մարդիկ։ Այո։ Փառահեղ թողարկում ունենք այսօր, հասկանում ես։ Այո։ Գիտես ինչ մեծ սիրով եմ ես սա ճաշակելու, փորձելու, ուտելու, բոլոր բաղադրիչները համապատասխանում են մեծ պահքին։ Այո։ Եվ շատ գրավիչ են բաղադրիչները, ասեմ ձեզ, համադրությունը ես պատկերացնում եմ։ Ես վստահ եմ, որ մեր հեռուստադիտողներն է կհավանեն, կշտապեն խանութ, եթե որևէ բաղադրիչ չունեն, եւ ձեռք կբերեն ու կպատրաստեն։ Հիմա մենք պետք է այսպես բարակ թերթիկների վերածենք վարունգը այս գործիքով ու հետո կսկսենք հատուկ քերի չէ, էլի։ Այո։ Եվ հետո կսկսենք կտրտել մյուս բաղադրիչները։ Այդտենց ավելի լավ ենք զգալու վարունգի համը։ Դե բարակ շերտով ինչքան բարակ ես կտրում ենք, ավելի համեղ է։ Այո, իհարկե պատկերացնում ես համեմունքները որքան են, գրեթե չի զգացվում, շատ խառնվի համեմունքները եւ ավելի համեղ կստացվի։ Մի խոսեք բաստուրմայից, առաջիկա մինչև ապրիլի 5-ը։ Սիրում ես բաստուրմա։ Ես սիրում եմ բաստուրմա եւ հետաքրքիր զգացողություններ ու հույզեր արցնացրեց ինձ մոտ լուր։ Այն ինչ չի կարելի, միշտ քեզ համար ավելի գրավիչ է, չէ՞։ Իհարկե, միշտ։ Լավ, մենք վարունգը… Այստեղ ամեն ինչ կարելի է լավ է ինա։ Այո, վարունգը… Չէ, բայց դուք այսօր թե դու թե Երևանը բենա ուտելու բան կա։ Ընտիր պահքի Ես մենակ չեմ կարծես պահքի մեջ։ Այո, դու մենակ չես, այսօր երկեր, բոլոր բարերը խոսքերը ինձ տանում են երկերի։ Իդեպ մենք տական ճաշակով ես հարցնացել։ Նոտան է մեջ ես խոսում։ Հասկացա։ Նոր գարնանային եթերաշրջան։ Սպասիր ինձ, ես ետ եմ գալու։ Անուշ կներես մենք շատ բարձր տրամադրություն ենք, ընդհանրապես չի նկատվում, որ այսօր երկուշաբթի է։ Դա հրաշալի։ Դա շատ կարևոր է, որ այդ տրամադրությունը նաև փոխանցում ենք հեռուստադիտողներին։ Ասեմ, որ մենք վերջերս դդմիկի նմանատիպ աղցան էինք պատրաստել դդմիկով եւ դդմիկը նույն ձևով այսպես շերտ հանել էինք բարակ շերտերով եւ հետաքրքիր թանձրուկով միայն դդմիկը շատ հետաքրքիր թանձրուկով պատրաստել էինք եւ եւս համեղ էր։ Այդպես հիմա մյուս վարունգն էլ կտրենք։ Իսկ դու դդմիկ սիրում ես։ Դդմիկ։ Այո։ Կոտլետը շատ։ Դդմիկով կոտլետ։ Հա։ Իսկ թարմ դդմիկի աղցան փորձել եք։ Մենք հաստատ փորձած կլինենք, չենք հիշում, եթե դու այստեղ ես հաստատ փորձել ենք։ Հենց թարմ դդմիկն էի շերտատել ու հատուկ թանձրուկով։ Դա չեմ հիշում, ես չեմ եղել։ Հատուկ թանձրուկով, այո, պատրաստել էինք, շատ համեղ էր ու չէր զգացվում, որ դա թարմ դդմիկ է։ Իսկ թարմ դդմիկը փաստորեն կարելի է ուտել։ Իհարկե, պարտադիր, շատ ավելի օգտակար է, շատ ավելի առողջարար։ Կարելի է գազարի տեղ ուտել։ Ինչպես։ Գազարի տեղ կարելի է ուտել։ Ես 2026-ին արդեն իմ բաժին դդմիկները կերել եմ թարմ։ Ես դդմիկի կրեմ ապուրն եմ շատ սիրում։
ինչ որ կապված է դդմիկի հետ իրականում շատ օգտակար է, հաճախ պետք է օգտագործել, հատկապես որ հիմա գալիս է շրջանը, այն գեղեցիկ շրջանը, որ ամեն ինչը թարմ, արևի ջերմությամբ, ոչ թե ջերմոցներում աճեցված։ Ջերմոցում մի տեսակ ինչի, չէ՞, համը, որ ջերմոցում է աճեցված։ Այն որ վարունգ ես ուտում, վարունգի համ չի գալիս, այն որ լոլիկ ես փորձում, լոլիկ էր։ Ինչ հետաքրքիր է, տարիքի հետ ես հասկանում եւ սկսում տարբերել, որն է ջերմոցի, որը թարմ փոքր ժամանակ, որ վարունգ էինք ուտում, երբևէ մտածած կանք, օրինակ, որ սա ջերմոցի վարունգ է հաստատ։ Չէ, փոքր ժամանակ մենք ձմռանը հաստատ չէինք կարող վարունգ ուտել։ Ճիշտ ես։ Վստահաբար։ Բայց նոր տարուն ունեինք։ Այդ որտեղից, չգիտեմ։ Երևի տատիկները ինչ որ մի հնարքով պահում էին երկար, որ ամանորը իրանք սեղանին դնեն։ Հիմա սոխն ենք։ Հիմա սոխը կտրում ենք, կիսալուսնաձև կկտրենք, որպեսզի լավ համեմունքները խառնվեն, համը կտա, բայց եթե չենք ցանկանում, կարող ենք մի կողմ դնել եւ սոխը չուտել։ Դրա համար մի քիչ մեծ ենք կտրում։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Բայց իրականում համը աղցանին երբ խառնվում է, շատ լավ է լինում։ Բարակ շերտերով փորձենք կտրել։ Իսկ այս բաղադրատոմսի մեջ ընկույզը եղել է, թե քո բնավորության համաձայն քո կողմից ընկույզը կար։ Հայտնվեց։ Ընկույզը կար եւ հիմա շատ լավ է, որ գրեթե բոլոր աղցաններում, ովքեր որ պատրաստում են, դե խոհարարներ, բլոգերներ, ովքեր որ պատրաստում են, իսկապես բոլորն էլ արդեն ավելացնում են եւ կարեւորում են դա։ Կամ սերմ, կամ ընկուզեղեն անհրաժեշտ է։ Հիմա կտրենք համեմը։ Կարելի է շատ ավելի առատ կանաչի օգտագործել աղցաններում, նմանատիպ աղցաններում, որքան առատ կանաչի, տարբեր կանաչներ կարելի է օգտագործել։ Այստեղ կարելի է եւ սամիտ օգտագործել, եւ համեմ։ Սամիթով եւ համեմով կարծում եմ ամենալավը կստացվի։ Ինչպես է կոչվում աղցանը, Անուշ։ Եկեք մտածենք ինչպես անվանենք, որովհետեւ անուն չունի։ Վարունգով նռով աղցան, բայց կանաչ կարմիրը ինձ դուր եկավ անկեղծ ասած, որովհետև գրեթե բոլոր բաղադրիչները դե բացի կիտրոնից կանաչ կարմիր են։ Կանաչ կարմիր։ Կանաչ կարմիր, բայց քիչ է, ինչ-որ մի բան է։ Ինչ-որ մի բան պակաս։ Կարող են երաժշտական ելևեջ ավելացնել, աղցանը կոչվում է կանաչ կարմիր։ Չէ, բայց արի մի բան մտածենք, ոչ երաժշտական, որ չէ որ մեր երաժշտական ճաշակը ոչ բոլորը ունեն ու դա կանաչ կարմիր որ գրված լինի չեն կարդատել։ Կարդան կանաչ կարմիր ուրիշ ձև կարդան, սխալ կկարդան։ Երաժշտական շեղով հեղինակային իրավունքներ կխախտեն։ Լավ, լավ։ Այդ միանգամից գրենք, ինչ-որ կանաչը եւ կարմիրը, չէ։ Եվ փոքր բան եմ ուզում ավելացնել, չի ստացվում։ Իսկ հիմա ինչ ենք անում։ Լավ։ Դե ուրեմն ավելի լավ է վարունգով եւ նռով աղցան եւ մարդիկ էլ կհասկանան ի վերջո դա ինչ է կարևոր բաղադրիչներն են եւ գուցե ավելի հետաքրքրված լինեն բաղադրատոմսը ամբողջովին կարդալու, նայելու։ Ես հասկացա, անունը դժվար է կռահել, մինչև չփորձես դու։ Այո։ Երբ որ փորձես այն համերը այսպես քին ու կզգացողությունները դե ուրեմն թարմ գարնանային, ցիտրուսային համերով կարող է ստացվի, ես համը պատկերացրեցի արդեն։ Ցիտրուսային, շատ հետաքրքիր։ Դե որովհետև մենք կիտրոնի կեղևը նաև պետք է քերենք եւ ցիտրուսն այստեղ։ Բայց ես ասեմ, կիտրոնի կեղևը երբ որ ինչ-որ մի բանի մեջ ավելանում է, բոլոր համերին խեղդում է։ Ամենաակնհայտը դու այդ կիտրոնն ես սկսում զգալ։ Շատ հագեցած է։ Կոտրում, մնացածը արդեն այդքան է լավ չես զգում։ Գուցե ինձանից էլ չգիտեմ, բայց երբ որ ինչ-որ մի բանի մեջ կիտրոնի հատկապես կեղևի մասին է խոսքը ավելացվում է, դե համերը ավելի արտահայտիչ է լինում համը։ Շատ կիտրոնինը ինձ համար շատ արտահայտիչ է։ Իսկ ինձ դուր է գալիս։ Անկեղծ ասած ինձ էլ դուր է գալիս։ Այս դեպքում նաև ավելացնելու ենք մի փոքր մեղր,
եւ նաեւ քաղցրացնելու է այդ ամենը։ Ինձ թվում է թթվաշությունը շատ չի զգացվի այս դեպքում։ Մենք կիտրոնի կեղևը որպես թթվաշության, հա, տենց բաղադրիչ ենք օգտագործում։ Դե այո, իհարկե մենք ունենք նուր, որը եւս թթվաշություն կհաղորդի։ Հիմա տեսնենք, փորձենք վերջում ինչ կստացվի։ Չէ, դե վստահաբար շատ լավ է ստացվելու։ Հիմա կիտրոնի կեղևը մի փոքր կարող ենք քիչ ավելացնել այսօր։ Շատ շնորհակալություն։ Աղցանը կոչվում է քեզ համար։ Քեզ համար։ Շատ լավն է, քեզ համար։ Ամեն ինչ քեզ համար, Ամեն ինչ քեզ համար։ Քեզ համար։ Այո։ Անուշ, մենք Յամսակը մերն է, բայց մենք ենք զիջումների գնում։ Ինչպես միշտ, Անուշ, տեսնում ես, կիտրոնի Ես կեղևը բան ասեցի, միանգամից ինձ էլի Աղցանի անունը կդնենք քեզ համար։ Ձեզ համար։ Մենք կանայքս։ Չէ, եկեք դնենք ձեզ համար։ Մենք հանդուրժող ենք։ Հա, այդ ուզում եք ասեք մենք հանդուրժող չենք, հա։ Վերարկուստով գնում եմ տուն։ Անուշ, հետաքրքիր է, մենք րոպեներ առաջ դնից տեսանյութը դիտեցինք, որ խոսում ենք նրա մասին, որ բարբի տիկնիկը այսօր դարձել է 67 տարեկան։ Դու ունես հետաքրքրություն, սեր, առասարակ կամ ունեցել ես բարբի տիկնիկի նկատմամբ։ Դե քանի որ ես ունեմ դուստր, արդեն բավականին մեծ, մենք անցել ենք այդ տարիքով եւ այդ բնականաբար տիկնիկ շատ ունեցել ենք տարբեր տեսակի եւ Այդ թվում նաև բարբի։ այդ թվում նաեւ իր տարբեր տեսակները։ Այնտեղ կան, չէ, տարբեր Իսկ մինչև հիմա նշանակում ես պահել մնացած մայրիկների պես այդ տիկնիկները։ Պահել։ Պահել։ Ինչ լավ ասես, չէ։ Մամաների պես պահել։ Գիտեք ինչ ես հիշեցի նույնիսկ վերջերս գտել էի մարտի 8-ի շնորհավորանքները երեխաներիս բացիկների վրա եւ պահել էի մի առանձին տեղ ու երբ աչքի տակ չի տարիներ անց ես տեսնում բոլորովին այլ հետաքրքրություններ, այո։ Ունի իհարկե։ Այստեղ ավելացնենք արևածաղկի յուղ։ Վստահ եմ երկրպագուների մեծ բանակ կա, որոնք որ այսպես բացիկների տեսքով, բարեմաղթանքների տեսքով ինչ որ ծրարներ կամ բացիկներ են ուղարկել։ Նրանց նամակները պահում եմ, այո։ Իսկ տեխնիկները կան, ողջ են։ Տիկնիկները չկան։ Այն Լարան, որ ասում եմ չեմ հիշում, հետո հիշեցինք իհարկե։ Շպագատը Լարանն է։ Շպագատը Լարան էր կոչվում։ Ես ինչի ճողվածքով գնաց, կա ոտքերի բացվածքով։ Բայց ճողված քալաժն ինձ ավելի դուր է։ Ճողված քալար, որ նոր քալար։ հայկական հայերեն բառ են հորինել այսօր։ Լարան նստած սպասում է։ Մի ժամանակ պահում էի, հիմա երևի չկան։ Չես հիշում։ Չեմ հիշում։ Մաման կհիշի։ Իմ մաման չի պահել։ Դե ես Ինչ գիտես։ Ռուբեն, ես Այսօր երրորդ հարցրու։ աղջիկն եմ, հասկանում ես։ Բա առաջինից սկսված պահել է, որ պահել։ դե բայց ախր դա իր աղջիկն է։ Հա Անուշ ջան, ուր հասանք։ Կներեք։ Կիտրոնի հյութը քամենք։ Այսօր կհարցնես պահել է թե ոչ ամեն դեպքում։ Հետաքրքրեց։ Եթե պահած չլինի չգամ, էլ։ Չէ, մի նեղացի ուղակի։ Հա։ Դե ինչքան բան կարելի է պահել, ամեն ինչ պահելով տան տունը տեղ չի մնում։ Դու ճիշտ ես, ընդ որում մեր ծնողները պահելու բնավորություն ունեն, Վայրն չէ, էլ ամեն ոնց։ ինչ պահել։ Մի բան հենց ուզում ես դենն է, դեր հենց այդ պահին Ձեր հասկանում եմ, չտաս։ այ դա Այդ Յուգոսլավիայից, այո։ Պրիբալտիկայից հայրս էր ինձ օժի տողարկել։ Ատենց որակ հիմա չկա էլ։ Տենց հայտի Բայց տեղավոր սա խոսք է։ արդեն չի աշխատում, կապ Կապ չունի։ չունի։ Կապ չունի։ Անուշ, մենք սկզբում այն քո հրաշալի գործիքով բարակ բաստուրմայի պես այսպես կտրեցինք վարունգները։ Այո։ Հետո համեմը մանրացրեցինք, կտրեցինք։ Հետո ավոկադոն, կարմիր սոխը, Հա, կարմիր համեմեցինք, աղսև, պղպեղ, արևածաղկի Կիտրոնի յուղ, կեղև։ կիտրոնի կեղևը, կիտրոնի հյութը, հիմա կավելացնենք մի փոքր մեղր եւ մեզ կմնա այսպես էլ կարելի է ի դեպ ուտել, բայց մենք մի փոքր սումախ կավելացնենք, շատ քիչ։ Սումախ։ Այո։ Իդեպ Եթե չեմ սխալվում, դա համեմունք է։ մեր համեմունքը եւ մեր սիրահայերը հատկապես շատ են օգտագործում այս համեմունքը։
Ես շատ քիչ կօգտագործեմ, որովհետև ամեն դեպքում մենք այդքան էլ սովոր չենք։ Բայց յուրահատուկ համ կտա։ Եվ այս աղցանը արդեն կարելի է նաև այսպես համտեսել, բայց ավելացնում ենք նաև նուռ։ Այս շրջանում պետք է նուռը շատ ուտել։ Եվ կկտրենք ընկույզը ու կավարտենք։ Արաբական երկրներում սումախը շատ են օգտագործում ու եթե չեմ սխալվում, այդքան էլ մատչելի չէ։ Բավականին Այդ դա չեմ կարող ասել, դա չգիտեմ։ Չէ, միշտ ժողովրդի լեզվով ասած իր գինը չի գցում, այդ սկզբունքը կա։ Սումախ։ Սումախ։ Ընկուզեղենը իհարկե ով ինչ կցանկանա։ Երբ հավերժանալու ամեն ինչ։ Երբ ենք հարցակվելու դեպի խոհանոց։ Իհարկե ով ինչ ընկույզ ցանկանա կարող է օգտագործել, բայց ամենադասականը հունական ընկույզն է, որ սազում է բոլոր տեսակի աղցանների հետ եւ կարող ենք մի փոքր բովել նոր։ Իդեպ մենք այս անգամ չբովեցինք, բայց հաճախ։ Իսկ որ բովենք իր օգտակարությունը չի կորի։ Բացարձակ օգտակարությունը չի կորի, նույնիսկ համն է շատ փոխվում եւ աղցանին յուրահատուկ համ է տալիս։ Ես շատ եմ հավանում, երբ բոված ընկուզեղեն է լինում աղցանի մեջ, բոլորովին այլ համ է լինում։ Ահա։ Կարծես թե Տեսեք ինչ մոտեցանք սիրուն ավարտի։ գույներ ունեցանք։ Հրաշալի։ Գարնանային, գեղեցիկ, Տրամադրո։ բա բույրը զգաք արդեն։ Հետաքրքիր է։ Ահա։ Ձեզ համար։ Հիմա կդնենք ափսեի կենտրոնում։ Գեղեցիկ։ Այսպես։ Չէ, բայց գերակշռող աղցանում վարունգն է ամեն դեպքում։ Դե իհարկե։ Ասեմ, որ նուրն էլ քիչ չէր, բայց Այսօր նուրը ում հետ էիք մաքրում։ Լուսինեի։ Լուսինեի, Երևանդը չէր Նարինեի, օգնել։ շատ էինք։ Երևանդը չի օգնել։ Երևանն էլ էր։ Ահա, շնորհակալություն բոլոր մեր Այսքանը։ գործընկերներին, ովքեր իրենց մասնակցություն են ունեցել, բայց ֆինալային մոտենում ենք ֆինալին։ Գործողությունը իհարկե վարպետի ձեռքերում է միշտ։ Շնորհակալություն քեզ նույնպես Անուշ։ Անուշ լինի համեցեք համտեսելու։ Ինձ հետաքրքիր է կհավանեք թե ոչ։ Մեկ անգամ եւս հիշեցնենք ինչ ենք արել, ինչ շարեցինք։ Թե Կարող ենք վարունգը, սոխը, ավոկադոն, նուրը, ընկույզը, կիտրոնը։ հրաշալի։ Շատ գեղեցիկ է նաև։ Գնա փորձիր, որ համ ավելի լավ տպա։ Հիմա։ Ձեզ ասում ենք բարի ախորժակ սիրիներս, երաժշտական դադարից հետո մենք վերադառնանք, մնացեք մեզ հետ։